Լայն դռնով եւ լայն ճանապարհով անցնող շատ մարդիկ կարող են լինել, ասաց Սրբազան պայքարի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը, հավելելով, որ ցանկացողներն էլ շատ կլինեն։ Քանի որ դա հեզասահ, դյուրին, հեշտ կյանք է, որի կործանումն էլ ուղղակիորեն անխուսափելի է։ Սրբազան պայքարի առաջնորդը շեշտեց, որ սրանց պտղաբերությունը շատ չնչին է լինելու։ Նեղ դռնով, անձուկ ճանապարհով անցնողներն են արժեք ստեղծում, կյանք ստեղծում։ Հազարավոր, միլիոնավոր մարդիկ են եղել աշխարհի գոյության պատմության մեջ, բայց ընդամենը քանիսին եք հիշում, քանիսի անուններն են հայտնի, քանիսներին ենք ծանոթ, տեղյակ, թե կյանքի ճանապարհին, թե իրենց գործածին։ Այդ մարդիկ են նեղ եւ անձուկ ճանապարհով անցնողները։ Մենք այսօր այդ նեղ դռնով եւ անձուկ ճանապարհով անցնող մարդկանց համախումբն ենք, որոնք չեն ընդունում այս իրավիճակը եւ ոչ միայն չեն ընդունում, այլեւ հանձն են առել փոխելու այն, ասաց Բագրատ Սրբազանը։ Չեմ դադարելու, շնորհակալություն հայտնելու, գնահատանքս հայտնելու, մեզ հանգիստ չտվող այն հարյուրներով, հազարներով մարդկանց, ում մենք ամենօրյա դրությամբ հանդիպում ենք, ում հետ մենք միասին ճանապարհ ենք անցնում։ Նեղ դռնով եւ անձուկ ճանապարհով։ Սրբազան պայքարի առաջնորդը նշեց, որ իրական հաղթանակը նախ եւ առաջ տառապանքով սիրո ճանապարհի մեջ է, որը բարդ է, սակայն ի վերջո պարգեւատրող է։